լուծումներ ու նոր առաջարկներ։ Մեգանախագծին մասնակցելու հայտերն ամենաակտիվ փուլում են։ Թեժ մրցակցության մեջ են Հայաստանի ու արտասահմանի մասնագետները։ Զուգահեռ ներկայացվում են ոչ միայն արձանի, այլև հուշարձանային համալիրի զբոսաշրջային կենտրոնի նախագծեր։ Գագիկ Ծառուկյանն իր նախաձեռնած աստվածահաճո գործին հետևում է բծախնդրությամբ։ Ներկայացված յուրաքանչյուր առաջարկ արժանանում է ուշադրության։ Ստեղծագործ մարդկանց մտքի թռիչքն անսահման է, հետաքրքիր ու յուրատիպ առաջարկները շատ։ Պատահական չէ, որ Հիսուս Քրիստոսի արձանի տեղադրման մասին հայտարարության առաջին րոպեից բազմաթիվ արձագանքներ եղան։ Գագիկ Ծառուկյանը կարծում է, որ ամենափրկչի կոթողը կհամախմբի հավատավոր հայ ժողովրդին։ Պարոն Ծառուկյան, Հիսուս Քրիստոսի արձանի շուրջ բուրն քննարկումներ են ծավալվել, ինչ կարծիք ունեք այդ մասին։ Եղակեմ, հետևում եմ, ես ասել եմ, մեկ անգամ եմ ուզում եմ ասել, որ մենք որպես քրիստոնյա ազգ, առաջի քրիստոնյա ազգը, որը քրիստոնեություն ընդունել ենք, մենք պետք է ունենանք Քրիստոսի արձանը բարձունքի վրա։ Դա պետք է լինի մեր երկրի այցեքարտերից մեկը։ Հարկավոր է քայլ կատարել մեր ժողովրդի համար, միավորվելու համար, լույսի հույսի ճանապարհը ուղղությունը ցույց տալու համար։ Դա անհրաժեշտ է։ Առանց դրան մենք չենք կարող մեր կուրսածները հետ բերենք։ Հավատքը աշխարհում ամենաուժեղ զենքն է։ Իսկ մյուս եզում ասել մեր հայ ժողովրդին, որ այսօր մենք ոչ թե Քրիստոսի արձանի մեջ պետք է Քրիստոսին փնտրենք, մենք պետք է Քրիստոսին փնտրենք մեր հոգիներում և սրտերում։ Հայաստանում վերհառնող կոթողը պետք է լինի խորհրդանշական բարձրության, միայն քանդակը 33 մետր։ Հեղինակի առաջարկած այլ լուծումների դեպքում ու պատվանդանով ընդհանուր բարձրությունը կարող է կրկնակի, եռակի ավելի լինել։ Քրիստոնեությունը որպես պետական կրոն առաջինն ընդունած երկրում, արձանի տեղադրումը պետք է մեծ հետաքրքրություն առաջացնի, նաև դառնա քրիստոնյաների այցելության նոր վայր։